Արքայից Արքա Տիգրան Մեծիանունը հայ համար անկախ պետականության ծովիծով կայսրության ու հզոր հայրենիքի հոմանիշ է, եւ պատմությունը միայն ամենաարժանավորներին է շնորհում Մեծի Տիգրոսը, բայց ցավոք ասում է պատմաբան Պետրոս Հովանիսյանը, Տիգրանի պատմությունը առաջին ուսումնասիրեցին ու հրատարակեցին օտարները, հենվելով հունահռոմեական աղբյուրների վրա։ Եվ հետո միայն այդ պատմաբաններ Հակոբ Մանանջյան, Հարություն Աստուրյան եւ ամենանշանավորը Նիկոլայ Սադոնց։ Իսկ նոր սերունդից Հայկ Հակոբյան և Ռուբեն Մանասերյան, ունոց ուսումնասիրությունները պատմաքննական վերլուծությունների հիման վրա մեզ ներկայացրեցին Տիգրանի իսկական կերպարը, և մարդկային, և արքայական, և որպես զորավար, որպես դիվանագետ, որպես մշակութային գործիչ։ Շատ ճիշտ է նկատել Վարսացի պատմաբան Ռենե Գրոսին, թե եթե Միրտադ Եփատորը, որ արևմտյան պատմաբանների սիրելի հերոսն է, հանճարևորեն կործանեց իր պետությունը, իսկ Տիգրանը հանճարևորեն ապահովեց իր ժողովրդի ապագան գալիք տարերի համար։ Ցուցահանդեսի կազմակերպիչն էր աշխարհի հայ նկարիչների միությունը Արմենթելի հովանավորությամբ։ Я очень рад тому, что мы являемся генеральным спонсором мероприятий, которые посвящены 2150-летию Тиграна Великого. Я считаю, что это выдающийся сын армянского народа. Это память, которая должна остаться на века для армянского народа. Ցուցահանդեսում ներկայացված էին Հայաստանի պատմության թանգարանի ու վերջերս Տիգրանակերտի պեղումների ժամանակ հայտնաբերված նմուշներ, սակայն առանցքը 80 հեղինակի մեկական աշխատանք էր։ Լավ է, որ թեմատիկ ցուցահանդեսը լինում է, դու համապատասխան նկար ես ունենում, ով հայոց աշխարհներ, ծովիծով աշխարհներ, որը ցավոք սրտի այսպես հա փոքրացել-փոքրացելա, մի բուրա դարել իր մեջ առելով այդպես նաև պայմանական մասիսը։ Իմ աշխատանքն է Գրիգոր Նարեկացուն եմ նվիրել, ինչ-որ մի տեղ Նարեկացուն իմաստությունը նմանացրել եմ Տիգրան Մեծի իմաստության հետ, որ թագադրության ժամանակ, երբ որ նրա որդին կանգնեց, բարձրաձայն ասեց, որ ես դեր ի վիճակի եմ մեծ հողերի գրավմանը, մեծ տարածքների, Տիգրան Մեծը շատ խորհրդ Հավոր, լուր, մնալուց հետո ասեց տղաջան, կոն է եղածը պահպանեք։ Իդերսաց ցուցահանդես մրցույթը և Տիգրան Մեծի 2150 ամյակի հաղթողները կպարգևատրվեն Վարդգես Սուրենյանցի անվան հուշամեդալներով։ Ռուզան Մկրչյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։